Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը խորհրդարանի ընդդիմադիր խմբակցություններին է փոխանցել Նիկոլ Փաշինյանի հետ փակ հանդիպում անցկացնելու առաջարկություն։ Այս մասին տարածած հայտարարության մեջ Հայաստանը պատիվ ունեմ խմբակցությունները անընդունելի են համարել փակ հանդիպման ձևաչափը հայ ժողովրդին վերաբերող հարցեր քննարկելու համար։ Խմբակցությունների համատեղ հայտարարության տեքստում կարդում ենք, որ իրենք հանդիպման կմասնակցեն բացառապես բաց, հավասար և ժողովրդի առջև հաշվետու պայմաններով, ինչը մերժվել է, հետևաբար վերահաստատում ենք փակ հանդիպումների ոչ նպատակահարմար լինելու վերաբերյալ մեր դիրքորոշումը, գրում են խմբակցությունները։ Հայաստանը պատիվ ունեմ խմբակցությունները հիշեցնում են, որ պատերազմի օրերին Նիկոլ Փաշինյանի հետ տեղի ունեցած հանդիպումները մինչև այսօր մանիպուլացվում ու խեղաթյուրվում են։